Ցորենի քաղն է մոտենում, հազար խնդիր ու գործ կա, բոլորն էլ ծախսատար։ Տեխնիկա ճարելն է դժվար, վառելիքը թանկ, ցորենն ու խոտը էժան։ Ամենավերջին խոսքը եղանակինն է։ Երկար հասկը քամու եւ անձրևի պատճառով պարկում է, կոմբայնի քաղը դժվարացնում, ավելացնելով գյուղացու ծախսը։ Մի անձրևի պատճառով ցորենը պարկած է, կարս պարկած է։ Կոմբայնը քչոր տամն եմ տած, որը մնան իր տայպես նոր յետքա դարդակ նոր ցկա յետ։ Իմ հողերս լրիվ բառադի թողած է։ Անասնակերի պատճառով։ Պայելու մոմենտն է, միջ այլները չեն ուզում պայել։ Անանյա Կաթունյանը գյուղաբնակների զբաղվածությունը կապում է նախկինում արտագնա աշխատանքի հետ, այժմ ներգնա։ Ասում է, երիտասարդները մայրաքաղաքում շինարարական զանազան աշխատանքներ են կատարում, ինչ պատահի։ Ռուսաստան մի 70% մնացել են, ով որ արտագնա են եղել։ Հիմա չեն կնում։ Հիմա արդեն Հայաստան, բաշը, Երևան։ Անասուն պահելը ձեռնտու չէ։ Գյուղ մթերքը էժան է, հատկապես մթերվող կաթը։ Սակայն մինչ գներին հասնելը գյուղացին թվարկում է աշխատանքի ընթացքում առաջացող խնդիրներն ըստ հերթականության։ Գյուղում արոտավայրերը քիչ են, իսկ ուրիշի հողատարածքում անասուն արածեցնելու իրավունք չունեն։ Շատերն իրենց կենդանիներին վաճառել են, երբ անասնակերի գինը չափազանց բարձր էր, իսկ հիմա, երբ անասնակերն էժանացել է, անասուն գնելն է դժվար։ Ժամանակին պահել են, մի չեն պահել։ Դժվար է, գների մոմենտն է, մի օրինակ ուզեմ ես անասուն առնեմ, այդքան գումար չունեմ։ Դու չէ, հարվածով կաց ինչի տամ, թապիմ շոշը ավել լավ է։ Ես էժանքներով իմ անասունները ծախեցի, կովելուն էի, երինջելուն էի, հորտելուն էի, ծախեցի, քնացի, մեկովն եկա, եդեկա, քանի մամիս հետո, 500-600,000 դրամ էր, ընձի ու լիտ այդքան փող ես կովարն էի։ Կատնախ շատ էժան է, այդքանի կատ լիտր ջերմուկը 250 դրամ է, բայց մեր լիտր կատը 160 դրամ է, կատը չկա ջերմուկի չափ։ Կաթը էժան, անասնակերը թանկ, ծախսը ամեն ինչը թանկ։ Ունեցել եմ 3 կաթ, կով ունեցել եմ, բացի մի մեհատ եմ։ Իմ խնձորս է տարի, անցյալ տարի ես լավ խնձոր եմ ունեցել, մի այս տարի չկա էր, սաղ ցուրտը տարավ, բոբոկը լրիվ չարստեց, թափեց, հաղողը չկա։ Շատերի մոտ է, հա՞։ Շատերի, լրիվ գյուղի խնձոր չունի։ Խնձորն ու խաղողը ցուրտն է տարել, մյուս կողմից էլ կրծողներն են վնասել ցորենն ու կարտոֆիլը, մոլախոտի դեմ պայքարի միջոցները վնասել են կարտոֆիլի բերքը, գյուղացիները ակնկալվող բերքի ոչ որակն են կանխատեսում, ոչ էլ քանակը։ Մոլախոտի տեղ դիտայինք, տվել ենք, հետո կատուշկեն ծլավ, այն չէր աշխատի, կծկված վիճակում էր, հետո իմացան իրանք, վիտամիններ անվճար տվին։ Վիճակը վատ է շատ, ահա որ վատ է, որտև ես սերսկումներից հետո սաղ վարի է գնաց է թպերը, իշպան չկա։ Հավանականը մեծ օր, բերկը շատ քիչ է, շատ ուգատի անի, 40% ներհաստատ վարի է։ Գյուղացիները դժգոհեցին նաև արևիկ գյուղ տանող ճանապարհի վիճակից։ Գյուղի վարչական ղեկավար Հենրիկ Միքայելյանի խոսքով նախկինում այն ավելի վատն է եղել։ Այժմ Գյումրի արևիկ և Ախուրյան արևիկ ճանապարհները փոսալցվել են, խճապատվել։ Ավտոնը լադոկն է զարգելով։ Ինչա։ Հա գիտեմ, մրջերի կսիմ։ Գյուղացիները մատնանշում են նաև մշակույթի տան շենքի խնդիրը, երկար տարիներ այն իր նպատակին չի ծառայում։ Արևիկի վարչական ղեկավարի խոսքով այս տարի կմեկնարկեն շենքի կառուցման աշխատանքները։ Նախագիծ նախարարությունը պատրաստ է, այս տարվա մեջ կսպասենք արդեն քանդմանը, այս տարի կքանդեն, երևի սեպտեմբերին սկսենք քանդելը։ Ըստ Հենրիկ Միքայելյանի, շենքի կառուցումից հետո այստեղ կտեղափոխվեն վարչական մասը, ինչպես նաև երաժշտական դպրոցը։ Ելենա Ավետիսյան, Վահագն Վարակյան, Ռեգիոնս TV, Շիրակի մարզ։